Ես ուզում եմ վստահություն հայտնել, որ պայքարի մեջ գտնվող անձինք չեն շեղվելու եւ ես վստահ եմ, որ Նիկոլ Փաշինյանին հաղթելու ձևը հետեւողական ուշադրությունն է, որովհետեւ ինքը 2018-ին եկել էր ինչ էր ասում է ժողովուրդ, ել քլյա օլիգարխ չի լինելու, ով ուզենա շաքարա ներկրել, ով ուզենա բանանա ներկրել, հիմա ինչ ենք տեսնում, այդ քլյա օլիգարխները իր ցուցակով կես ազգային ժողովում են, կեսն էլ գործադիրում իր պայմաններով թելադրված ինչ որ կրիմինալ խմբերով պահում են տարբեր տեղերում իշխանությունը, ասենք եթե իր падգամավորը կարողանում է զանգել եւ հայհոյել համայնքի ղեկավարին, այդ ծեծը մարզպետարանում համայնքի ղեկավարի, այսինքն սրանք ստեղծելով ներողություն բառիս համար այս բարդակը ուզում են ցույց տալ, որ մենք անելու ենք ամեն ինչ, մենք գնալու ենք ամեն ինչի։ Հիմա մեր պատասխանը պիտի լինի այն, որ մենք էլ պատրաստ ենք ամեն միջոցներով ձեզ հետ պայքարել եւ ձեր դատավոր Արմեն Դանիելյանները ինչքան ուզում եք բուծեք այդ Արմեն Դանիելյաններին, գալու է մի օր, որ այդ Արմեն Դանիելյանները նորից էլի Արմեն Դանիելյաններն են դատելու Արմեն Դանիելյաններին եւ դա լինելու է Նիկոլ Փաշինյանի ճակերտավոր նվերը մեր պետականությանը, որովհետեւ ինքը 30 տարիների վաստակը կարողացավ մի օրում իջիկ դարձնել ուղակի։ Խոսում էր կոռուպցիայից, բայց այդ համակարգային կոռուպցիայի դեմ պարբերաբար քայլեր են ձեռնարկվել։ Հիմա դու եկել ես, այդ ատկատների մասին գիտի ոչ մեկ չգիտի, որ բուքմեյքերական ընկերություններում կաշառք տվողն ու ստացողը տեղերով ընդհանրապես փոխվել են, ստացողը գնում հաղթում է, տվողը գնում պարտվում է այդ բուքմեյքերական ընկերություններում։ Իրենց մոտ տպավորությունն է, որ ոչ մեկ ոչինչ բանից տեղյակ չի։ Այդ իր խնամի ծանոթ բարեկամները Մարդիկ կան, ովքեր մշտապես նախարարական ցուցակում պիտի լինեն։ Մարդիկ կան, ովքեր ամուսիններով ազգային ժողովում են նստած։ Դուք հանրապետական իշխանության ժամանակ նման բան կար, ընտանիքից 2 հոգի կարող էին падգամավոր դուք պատկերացնում եք, ինչ վայնասուն կբարձրացնեին։ Մարդիկ մինչև 2018 թվականի բռնազավթումը իշխանության, այդ իրենց վարձատրվող ՀԿ-ները, վարձատրվող ակտիվիստները ինչ էին անում։ Ամեն ստից ոչինչ չասող ինչ որ մի իրադարձությունը փորձում էին վերածել ազգային աղետի եւ իմիտացիա էին անում, որ վերջ, այ այս բանը եթե չկանխվի, այ եթե նոր այգի Երևանում կառուցվի, դա հիշում եք 2800-ամյակի այգու հետ կապված ինչ է, այ դա աղետ կլինի։ Մի հատ ծառ կտրվում է, այ դա աղետ է։ Բոմժ արվեստագետները բանը ու ցանկացած դեպքում դարձնում էին ազգային աղետ։ Հիմա երբ որ իրականում եղավ ազգային աղետը, իրանք էլ չկան, իրան գոյություն չունեն, որտեղ մեկը падգամավոր է, մեկը կառավարությունում է, մեկը էլի ՀԿ սեկտորում է, բայց շատ հարմար իշխանական ալիքներում տեղավորված, ինչ որ ամեն օր հմեկի եթերում ինչ որ բաներից են խոսում, չես հասկանում ինչից են խոսում, ոնց որ այս իրականությունից չլինի։ Ու այդ մարդիկ, երբ որ ամեն անգամ փորձում են ապացուցել, որ դրանք բացառապես համոզմունքներ են, դու ուղղակի այդ մարդկանց հայտարարները բացում ես, հասկանում ես, թե ինչքան են առաջընթաց ապրել վերջին 3 տարիների ընթացքում, բնակարաններով, առանձնատներով, իրենց հանգիստները այլևս ամենաթանկարժեք հանգստյան վայրերում են կարողանում ապահովել եւ ընդհանրապես իրենց ապրելակերպը ամեն օր մի թանկարժեք ռեստորանում են իրենց ընթրիքն ու ճաշը կազմակերպում։ Ես այստեղ մյուս падգամավորներին էլ եմ այս հարցը տվել, հա, այն մյուս դաշինքից, ձեր դաշինքից, ոմանք նեղ սրտում են, որ այս հարցերը տալիս են, բայց իրականում եւ միջև ընտրությունները եւ ընտրություններից հետո առհասարակ ճանաչելով այս թրքահապատակներին պարզ էր, որ դուք գնում եք մի հարթություն, որտեղ բարոյականություն, օրենք, մարդկային ինչ-որ հարաբերություն, այս ամեն ինչը, այսինքն կեղծ բաներ են, անհնար է դրանով առաջնորդել եւ հատկապես մտածել, որ դիմացի մարդը, որ առանց աղքաշելու ստով հանձնեց երկիրը կամ այդքան 10,000 մահ, 10,000 հաշմանդամ եւ այլ հանձնված Արցախ, հիմա արդեն Սյունիքն է պատրաստվում հանձնել, այս մարդը պիտի նեղ սրտի ինչ որ մի բանից եւ պարզ է, որ պիտի իրենց ես ինչու եմ ձեզ ողջունում, որտեղ դուք հիմնականում խոսում եք իրենց հետ իրենց լեզվով կամ այդ ոճով, պարզ է, որ եթե այդպես չպահեն, ապա պարտված են եւ ժամանակներ դա է ցույց տալիս, որտեղ որևէ սահմանագիր չկա Նիկոլի համար, Կոջոյանի համար եւ մյուսների ոչ մեկի համար եւ հատկապես ոչ թիմի համար սահմանագիր չկա եւ այստեղ Նաիրա Զորաբյանը ճիշտ նկատեց, որ եթե ձեզ թվում է, որ իբրև թե իրանց մեջ ինչ-որ մեկն ու մեկի մեջ բարոյական ինչ-որ բան կա, դա իրանք բոլորը իրականում Նիկոլա հպատակ կամ թրքահապատակ, չգիտեմ, այդպիսին են, դրա կրողներն են իրականում եւ ներքինով եւ արժեհամակարգով ամեն ինչով այդպիսին են։ Հիմա հարցս հետեւյալն է, դուք գիտեք ինչ հարթություն է գնում, այդ հարթությունում ոնց եք պատկերացնում հետագա ձեր պայքարը, եթե այս ոճով գնաք, եկեք ընդունենք, որ ընդդիմությունը պարտված է եւ պարտվելու է, ինչ
ինչպես իրենք են ասում, ոչ թե կրած է, այլ կրված է լինելու էս նաև արդեն խորհրդարանում անհասկանալի է, որ ինչպես կարելի է ծեծ ու ջարդից հետո ինչպես կարող էր այդպիսի ելույթ ունենալ Սեյրան Օհանյանը, ինչպես ես գիտեմ, որ մարդիկ անգամ իրենց ելույթներն են արել, համենայն դեպս ուզում եմ հասկանալ, այդ վախը իրենք տարածեցին, դա հաջողվել է իրենց, եթե չէր հաջողվել, պիտի որ այդ այլանդակ դրսևորումները, այդ շականներին բնորոշ 10 հոգով, 20 հոգով մեկի վրա արձակվելու, դա նաև տարածում ստացավ, ոնց է չափատել, հա, Հեղափոխական դաշնակցության Հայաստան դաշինքի падգամավորների, հատկապես Հեղափոխական դաշնակցության падգամավորների օգնականների նկատմամբ դա կիրառեցին։ Ինչպես եք հետագայում պատկերացնում։ Գիտեք, ես ուզում եմ անկեղծ ասել, եթե մենք լինեինք այն ընդդիմությունը, որը հարմար է Նիկոլ Փաշինյանին, որևէ ծեծկռթուկ, որևէ խնդիր, սուր իրավիճակ չէր լինի, որովհետև ես վստահ եմ, դուք 7-րդ գումարման ազգային ժողովը հիշում եք, որտեղ անգամ դիմադրության բացակայությունը բերում է շատ հաճախ նրան, որ որևէ ազգային օրակարգի ներմուծում ազգային ժողովի օրակարգ ուղղակի գոյություն չուներ։ Հիմա սա խոսում է նրա մասին, որ այսօր ազգային ժողովում Նիկոլին եւ իր ուսապարկերին հարմար չէ, իրենք անընդհատ ստանում են հրահանգներ ճնշելու ընդդիմությանը, այո, բոլոր հնարավոր միջոցներով։ Եվ ասեմ ավելին, որ դա իրականացվում է ոչ միայն, չգիտեմ, падգամավոր հարթության վրա, դա իրականացվում է նաև ՊՊՑ-ի միջոցով, այսինքն այդ ՊՊՑ-ն ունի հրահանգներ ոչ թե պահպանելու, չգիտեմ, իրենք ինչի համար են այնտեղ կարգը ազգային ժողովի եւ հատուկ պահպանվող տարածքի նկատմամբ անվտանգային հսկողություն իրականացնել, այլ ուղղակի ընդդիմադիր падգամավորների վրա ճնշում գործադրել։ Այն վարքագիծը, որ իրենք դրսևորում են, տպավորություն է, որ իրենք ուղղակի ոչ թե պահպանության ծառայություն, այլ ուղղակի ախրանիկներ, ովքեր հրահանգ են ստանում, այդ Նիկոլից կլինի, Ալենից կլինի, չգիտեմ, ովքեր են այնտեղ։ Այդ հրահանգները կատարելու համար, այդտեղ ուրիշ բացատրություն չկա։ Բայց Տիկին Թովմասյան, արդյոք արժե դառնալ Նիկոլ Փաշինյանի սրտի ընդդիմությունը հանուն նրա, որպեսզի մենք խուսափենք ծեծկռտուքներից։ Իմ խորին համոզմամբ ոչ, եւ յուրաքանչյուր ամեն ուղղությամբ, որովհետեւ ամեն հիմա ասենք սովորական կդառնա, մի անգամ այսպես վախեցրեցին, լրացրեցին, մեզ չեն վախեցնում եւ չեն կարողանում լրացնել, որովհետեւ ամեն նման միջադեպից հետո դուք ճիշտ եք, իրենց նպատակը այլևս ազգային ժողովի դահլիճում իրենց համար բարենպաստ մթնոլորտ ստեղծելն է։ Ես կարծում եմ, որ դա իրենց չի հաջողվում եւ յուրաքանչյուր չի արձանագրվում, ամբողջ խնդիրն այն է, որ այնուամենայնիվ գիտեք, ավելի շատ այսպեսի տպավորություն, որ գերխնդիրը, որ կա ստորացնել, դուրս վռնդել, շպրտել այս թրքահապատակին կամ հակադարձել, դա այնուամենայնիվ չի իրականանում։ Հետևաբար ինչ անել, գնալ ինչ-որ տրամադրություն պահել, ինչ-որ եղանակ այնքանով որքանով ստեղծել, եկեք ընդունենք, ես կարծում եմ ամեն նաև ընդդիմությանն է եւ այն մարդկանց, որ դեռ հույս ունեն, որ պայքարի ձևերից մեկը խորհրդարանական պայքարն է։ Ես իհարկե քննադատություն պատրաստ եմ լսել ընդդիմության հասցեին, բայց ես չեմ կարող անել ինձ համար ակներև որոշակի արձանագրումներ։ Ես վստահ եմ եւ իմ աշխատանքն էլ, իմ գործընկերների աշխատանքն էլ վկայում է նրա մասին, որ ցանկացած միջոց, որ կիրառվում է մեր նկատմամբ, մեր մտերիմների նկատմամբ, միևնույն է իզորու չի լինելու մեզ լրացնել, եւ ամեն անգամ, երբ ազգային ժողով գալիս է Նիկոլ Փաշինյանը լարված է իր նոպաների մեջ հանգնում, դա հենց նրա պատճառով է նաև, որ մենք հանրությանը ցույց ենք տալիս, որ այս անձնավորությունը, այս են սուտասան, վախկոտ, Հայաստանի շահը չհետապնդող ինչ որ մեկն է, որովհետև մենք իր հետ խոսում ենք միջանցքի մասին, ասում ենք դու ասա լավ սրա անունը ինչ, ընդհանրապես ընթերցում ենք նոյեմբերի 9-ի հայտարարության 9-րդ կետը, որը ստորագրել է ինքը։ Ասում ենք այս հայտարարության այս կետը, որտեղ Հայաստանի ճանապարհը պիտի վերահսկի երրորդ պետության անվտանգային ծառայությունը, դու ո՞նց ես մեկնաբանում։ Ինքը գալիս ինչ որ նոպաների մեջ հանգնում, ինչ որ SMS-ներից է խոսում։ Այնուամենայնիվ կարողանում է համենայնդեպս իր լսարանը պահել եւ ասել, հա, տանել մի հարթություն եւ մի հատ հերթական մի հատ մանիպուլյացիվ մի բան մտածել, ժուլիկություն անել, այո, բայց եւ կարողանում է այդ հրանցնել։ Այո, բայց ազգային ժողովի ընդդիմության կրած ունի այդ։ Բայց ազգային ժողովի ընդդիմության հարցերի, ընդդիմության պահվածքի ու հետևողականության արդյունքն է նաեւ այն, որ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովի ամբիոնից խոստովանել է, որ ինքն է հետնահանջի հրաման տվել։ Իհարկե մի շաբաթ հետո եկավ ասեց, որ նման բան ասողը եւ անողը դավան է, բայց ինքը դա խոստովանել։ Ես Արցախի մի մարդ կա, մի տղամարդ կա, որ Արցախի հարցը պիտի լուծի, ես եմ։ Ավանտյուրիստը վերակենում Արցախը տալիս է, մի տարի հետո կանգնում ասում է, չէ, նախկիններն են, այսինքն այս ժուլիկին, որ մտածել այդպես հնարավոր է, հա, հաղթել, կամ ինչ որ մի անկյուն մտցնել։ Ես չեմ մտածում, որ հնարավոր է հաղթել իրեն հարց ու պատասխանով։ Ես մտածում եմ, որ հարց ու պատասխանն էլ եւ ազգային ժողովի ընդդիմությունը պիտի այն գործիքակազմերը օգտագործեն, որոնք Նիկոլ Փաշինյանին իր դեմ ցուցմունք տալու մասին են խոսելու։ Այսինքն մենք
վստահ ենք, չէ՞ որ մենք հիմա գլխավոր դատախազ չունենք։ Մենք վստահ ենք, չէ՞ որ արդարադատական համակարգ չունենք։ Բոլորը հպատակեցված են Նիկոլին։ Մենք ինչ ընդդիմությունից սպասում ենք, որ Նիկոլ Փաշինյանն ազգային ժողովի դահլիճում ձերբակալեն դատախազի ֆունկցիաներ իրենց վրա վերցնեն։ Իհարկե ոչ, մենք պիտի այդ առումով լինենք անկեղծ ու ասենք, որ այն ընդդիմության գործիքները, նույնիսկ ի հեճուկս Նիկոլ Փաշինյանի, այսինքն ինքը վստահաբար Հայաստան դաշինքին ու պատիվ ունեմ դաշինքին չէր պատկերացնում խորհրդարանական ընդդիմություն։ Ինքը այլ ծրագրեր ուներ եւ այն արտախորհրդարանական ուժերի հետ ինտենսիվ հանդիպումները, որ անցկացնում է, ուղիղ մի օր կարողանում է նվիրել այդ արտախորհրդարանական ուժերին։ Ինչի, որովհետեւ ինքը այլընտրանքային ծրագրեր ունի։ Ինքը որևէ կերպ չի կարողանում լեզու գտնել պատիվ ունեմ եւ Հայաստան խմբակցությունների պատգամավորների հետ։ Բայց չէ՞ որ ակնկալիքները Հայաստան դաշինքից եւ պատիվ ունեմ դաշինքից շատ ավելին էր։ Ես ուզում եմ, որ այդ ակնկալիքները լինեն ոչ թե քիչ կամ ավելի շատ, այլ լինեն օբյեկտիվ, որովհետեւ երբ որ Հայաստան դաշինքից եւ պատիվ ունեմ դաշինքից ակնկալում են նորից եմ կրկնում Նիկոլ Փաշինյանի ձերբակալությունը եւ, չգիտեմ, իրեն կալանավայր փոխադրումը, դեպս ակնկալում են, որ չաթողը շարունակի, որ 1000-րդ անգամ Արթուր Ղազինյանին առաջարկեն, որ այդ մյուս թատրոնը Թովմասյանի շարունակի, որ հարգարժան պատիվ, չգիտեմ, բոլորը գիտեն, որ դրանից դուրս ինչ շփումներ ունի, չգիտեմ, Թագուհի Թովմասյանը եւ ինչա կատարվում։ Ակնկալում են, որ հացը որ տալիս է իրան ասում են դու դավաճան ես, այնպես հակադարձեն Բերանիկա պատիվ ունեմ դաշինքը եւ Հայաստան դաշինքը իրենց ակնկալում են, որ եթե 10 հոգով հարցակվում են, Արծիկ Մինասյանը չգնա այսպես պահի։ Արծիկ Մինասյանը պետք է մի հատ է խփի, թող 10 անգամ էլ ծեծի, այսինքն բայ այդպես է։ Պատիվ ունեմ դաշինքի, Հայաստան դաշինքի խմբակցությունների падգամավորներից որևէ մեկի հետ իրենք չեն կարող լինել լավ հարաբերությունների մեջ եւ մենք միասնական ենք։ Տիկին Թովմասյան, մենք միասնական ենք։ Իշխան Զաքարյանի մասին կհարցնեք Իշխան Զաքարյանի գրող մեծ դիմումը գրողից։ Հիմա որ ասում եք չեն կարող, հիմա ես դες վստահեցնում եմ, որ Թագուհի Թովմասյանին չեն տանելու։ Ես վստահ եմ, որ մեր գործ չեն տանում, վաղը իրանց պետք լինի տանել, վստահ եք, չեք տանում։ Ես վստահ եմ, որ մեր գործընկերները հաստատակամ են իրենց արտահայտած մտքերի մեջ, իրենք միասնական են մեր դաշինքներում արկային կարծիքին, որ Նիկոլ Փաշինյանը այս պետականության համար կործանարար է, այն ինչ տեղի է ունեցել Արցախի հետ, դա վստահ մի ասեք, Աննա, վաղը կարող է Թագուհի Թովմասյանը Թույլ տվեք ես ինձ վրա այս պատասխանատվությունը վերցնեմ, հույս հայտնեմ, որ այո, պետք չէ ընդդիմությանը պառակտել եւ հասնել Նիկոլ Փաշինյանի ցանկությանը, որտեղ Նիկոլ Փաշինյանը հիմա ինչ է ուզում անի։ Իր ամբողջ նպատակը քայքել են ընդդիմությունը, որ իր դեմ պայքարելու ունակ է։ Իսկ պատիվ ունեմ դաշինքն ու Հայաստան դաշինքը ապացուցել են, որ իրենք ունակ են պայքարելու։ Դրա համար ամեն ինչ գեներացվում է մեր դեմ, ամեն ինչ կենտրոնացված է մեր դեմ եւ նպատակ ունեն բոլոր հնարավոր միջոցներով, դուք էլ սկզբում ասացիք, ուղղակի պայքարելու մեր դեմ, մեր գոյությունը դադարեցնելու համար։ Ամեն դեպս մեր նման մարդիկ բոլոր առումներով իրենց հարթակը բան օգտագործում են ուժ տալ, աջակցել, ակնկալել, սпасել, այնպես չի որ սա տարածվում է, իսկ այդպեսի քիչ չեն 300-400 մարդ ձայնա տվել, չէ՞, ընդհանուր առմամբ, այլ էս կեղծված ընտրություններով ես վստահ եմ, որ շատ ավելին է եղել։ Իսկ 1.3 մարդ էլ չի ուզեցել ընդհանրապես Նիկոլին տեսնի եւ այդ process-ին մասնակցի։ Հետո ինքը չունի գերակշիռ մեծամասնությունը քվեն մեր հայրենակիցները եւ այդ տեսակետը, որ տարածվում է էլի իր կողմից, թե գիտեք ինչ, այ Արցախի հարցներ, Հայաստանի անվտանգային խնդիրները այնքան էին կուտակվել ու այս ներողություն բառից համար գցեցին իմ ջեբը։ Դա իր կողմից ուղղորդված քարոզչա մեքենայի կողմից սարքված թեզն է, որտեվ ինչն են գցել քո ջեբը, քեզ տարել դրել են Ալիևի հետ մի լիֆտի մեջ, տիպողաբար, քեզ տարել ասել են բանակցային գործընթացի մասին Ալիևից գնա տեղեկացի, թե քեզ ասել են որ Հայաստանի Հանրապետության վրա երբ որ հարձակվեն, գան Սև լիճը գրավեն, Իշխանասարը գրավեն, Տիգրանաշեն ուզենան գանվերցնեն, դու ասես որ դրանք Հայաստանի ինքնիշխան տարածքները չեն, չէ՞ ադրբեջանական անուններ տաս, ասես դա ընդհանրապես սահմանային միջադեպեր է։ Հիմա քեզ ով է խանգարում, որ դու օգտագործելով քո վարչապետի լիազորություններն ու գործառույթները բոլոր ներկայացուցչական մարմիններում միջազգային հանրության առաջ ուղղակի խոսես թուրք-ադրբեջանական ագրեսիայի մասին։ Ինչի՞ ես լռում։ Ով է քո ջեբը գցել են փաստը, որ դու հիմա ուրանում ես հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումն ու պահանջատիրությունը։ Քո ԱԳՆ-ն մի ամբողջ ինչ-որ անհեթեթ տեքստ է գրում, որի մեջ մեկ անգամ հայոց ցեղասպանության մեղավոր պետության ուղղակի հակադարձում չկա եւ ուղղակի շեշտադրում չկա։ Այսինքն դու դրանից էլ ես հրաժարվում։ Դու հրաժարվել ես Արցախից, դու հրաժարվել ես Հայաստանի անվտանգային համակարգից, հիմա էլ ապացուցում ես մեզ, որ դե ժողովուրդ ջան, ինչ եք ցեղասպանությունից խոսում։ Հələ եկեք գնանք հարցնենք ընդհանրապես թուրքերը ուզում են մեզ ցեղասպանեն թե չէ։ Այս մարդու հետ կապված այլ կասկածներ չկա։ Մեզ մնացել է միայն սրա հետևողական
պայքարի միջոցով սրան ուղղակի վռնդել իշխանությունից, որովհետև յուրաքանչյուր խոսակցություն, որ սկսվում է, այ որ ինքը գնա հետո ինչա լինելու, նշանակում է, որ սա մեր պայքարի ձախողման սկիզբն է, որովհետև հետո լինելու է այն, որ Հայաստանը նվազագույնը ունենալու է հայամետ ղեկավար, ունենալու է հայկական շահը պահող ղեկավար, եւ մենք ամեն անգամ sense դողը սրտներումս չենք մտածելու, վայ Սոչի էր, հիմա էր Բրյուսել, ինչ խոսեց ինչ անցնելու։ Ես պատասխանատու մարդկանց հետ էի վերջերս խոսում, որ եթե անգամ այս կապիտուլյան թրքահապատակ վիժվածքին ավելի շուտ կարողանային